Արգելի հայրենակիցներ, երեկվա դարակազմի կխապարումից հետո շատերը չեն կարողանում մտնել իրենց հաշիվները, ու արձում են ինչ անենք, իրականում երավանով դարան խորորդալ այդ սպասել, որ եվտեղ դուք կարող եք հասկանալ, որ այդ պահին մի քանի 100 միլիոն մարդ փորձում է ինչ-որ կոդ ստանա, SMS ստանա, այդ ստանեն անի, սիստեմը անցել է լավ վիճակում չի, հիմա տենց կարկապանգ էլ։ Խորհուրդս այս պահի համար, մինչև երեկո համբերեք բան մի արեք, էլի փորձեք, ուտենց մի հիաստափեք, մի վհատվեք, երեկ բարի, սիրեք իրար, մինչև տեղանք ոնց եք պակից դուրս գալիս։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։